Խոզի սալը ինչու է համարվում այդքան օգտակար։ Հնիաբանները կարծում են, որ խոզի մաշկի տակ պարունակվող ճարպից մեզ ծանոթ սալի ստացման գաղտնիքները հայտնի են եղել այժմյան Իտալիայի տարածքում 3000 տարի առաջ։ Նորագույն ժամանակներում աղի մեջ պատրաստված խոզի ճարպը նույն սալն է, առավել հարգի է արևելյան Եվրոպայի երկրներում և Գերմանիայում։ Համարվում է, որ լավագույնն այն սալն է, որ դեռ չի հասցրել խտանալ, այսինքն հյուսվածքները դեռ ողջ են։ 20-րդ դարի 60-ականներին զտված բուսական յուղերի շուկայի ընդարձակմանը համընթաց յետին պլան նահանջեցին կարաքը, խոզի ճարպը և այն որպես խոլեստերին պարունակող կենդանական յուղեր։ Սալն այն սննդամթերքն է, որ առավել չափով համապատասխանում է հին իմաստունների վաղուց ի վեր թևավոր դարձած ճշմարիտ արտահայտությանը։ Ամեն մթերք կարող է ծառայել որպես դեղ կամ որպես թույն կախված չափականակից։ Խոզի ենթամաշկային ճարպի էներգետիկ արժեքը շատ բարձր է՝ 770 կկալ 100 գրամ հումքի մեջ։ Հարուստ է ճարպի մեջ լուծվող Ա, Ե, Դ, K2 վիտամիններով, չի պարունակվում թունավոր ետ ռադիոակտիվ նյութեր, քանի որ նպաստում է դրանց հեռացման օրգանիզմից։ Սալի հիմնական հարստությունը արախիդիոնի ճարպաթթուն է և սելեն միկրոտարը, ընդ որում լավ յուրացվող։ Սելենը, ինչպես հայտնի է, ունի համակարգային նշանակություն մարդու օրգանիզմի համար։ Պատահական չէ, որ խորհուրդ է տրվում ուտել սալը սխտորի հետ, որը նույնպես հարուստ է սելենով։ Միաժամանակ կարելի է պնդել, որ սալի հետ լավ է համակցվում հում բանջարեղ և կանաչին, հատկապես համեմը և դրա սերմը, որոնք նույնպես սելեն է պարունակում, նաև արևածաղկի յուղը և խնձորի կամ խաղողի կացախը, սև հացը։ Արխիդիոնի ճարպաթթուն, ինչպես և սելենը, անհրաժեշտ է օրգանիզմի բոլոր բջիջներին, այն պարունակվում է բջիջների թաղանթում, սելենը և արխիդիոնի թթուն հզոր հակաօքսիդանտներ են և շատ օգտակար են սրտին։ Գերմանացի գիտնականները նույնիսկ խորհուրդ են տալիս ուտել օրը 15-ից 20 գրամ սալ։ Կան տվյալներ, որ խորհրդային ժամանակներում պոլիդյուրոյի բոլոր անդամները պարտադիր պետք է ուտեին օրը 15-ից 20 գրամ սալ։ Ինֆեկցիոնիստ բժիշկները կարծում են, որ սալը ի տարբերություն մսեղենի և ձկնեղենի չի պարունակում վնասատու միկրոօրգանիզմներ։ Երբ պատկերացնում ենք մի կտոր խոզի ճարպ սև հացի վրա, ախորժակ է բացվում, բայց նույն պահին քննադատում ենք ինքներս մեզ ու այդ մտքերը փորձում վանել ցածր յուղայնության մածունի օգնությանը դիմելով։ Սակայն ժամանակակից գիտությունը սկսել է ավելի հաճախ հեղափոխել մեր պատկերացումները վնասակար ու օգտակար մթերքների մասին։ Այսպես Մուխենյան համալսարանի հետազոտողներն ուսումնասիրել են խոզի ճարպը ժամանակակից միկրոբիոլոգիական տեխնոլոգիաների միջոցով և պարզվել է, որ այն պարունակում է արախիդիոնային թթու, որը մտնում է կենսական նշանակություն ունեցող F վիտամինի կազմի մեջ։ Արախիդիոնային թթուն մտնում է բջիջաթաղանթի կազմի մեջ և սրտմկանի ферментների մաս կազմում, անգամ մասնակցում ճարպային նյութափոխանակմանը։ Խոզի ճարպի մեջ առկա թթուները, որոնք էլ տարօրինակ են, օգնում են, որ լյարդի համար ձևավորվի լավ խոլեստերին և մաքրում վալ խոլեստերինը։ Սալի մեջ հայտնաբերվել է նաև հագեցած օլենային թթու, որը պաշտպանում է լյարդն ու երիկամները և կանխում աթերոսկլերոզի զարգացումը։ Պետք է նշել, որ գերմանացի գիտնականները խոզի ճարպը դասել են օգտակար կենդանական ճարպի շարքին, անգամ խորհուրդ են տալիս սրտային հիվանդներին իրենց ամենօրյա սննդակարգի մեջ ներառել 1 կտոր սալ։ Այս մթերքի ևս 1 առանձնահատկությունն այն է, որ այն իր մեջ չի կուտակում ռադիոակտիվ իզոտոպներ, ինչպես ապացուցել են կանադացի թունաբանները, խոզի ճարպն անգամ ընդունակ է օրգանիզմից դուրս բերել թունավոր նյութերը։ Այսուհանդերձ բժիշկները խորհուրդ չեն տալիս այն գնել չստուգված վայրերից, կա ինֆեկցիոն հիվանդություններով վարակվելու հնարավորություն, առավել ևս, որ ջերմային մշակման չի ենթարկվում։ Խոզի ճարպը նպաստում է լեղիի արտադրմանը։ Առողջ մարդու համար դա շատ լավ է, քանի որ նպաստում է մարսողական համակարգի աշխատանքին, բայց նա, ով լյարդի ու լեղապարկի հետ կախված խնդիրներ ունի, կարող է և վնասել, ինչպես և ինչի հետ է այն հարկավոր օգտագործել։ Աղով պատրաստված կամ համեմունքներով եփված խոզի ճարպը օպտիմալ տարբերակ է։ Մի տարվեք
ապխտածով պատրաստման ժամանակ առաջանում են ֆենոլի վնասակար միացություններ, որոնք քաղցկեղածին են համարվում։ Վատ համադրություն է սալը և կարտոֆիլը։ Բանն այն է, որ կարտոֆիլում գտնվող օսլան դանդաղեցնում է ճարպերի մարսումը, ինչպես նաև սալը և սպիտակ հացը, ռաֆինացված ածխաջրերը միայն կավելացնեն կալորիաներ և կմեծանան լյարդի վրա ճնշումը։ Ամենից անվտանգ համադրությունը խոզի, ճարպի և չմշակված ծորենից պատրաստված հացի համադրությունն է, քանի որ սննդային մանրաթելերը և բջիջաթաղանթը օգնում են ճիշտ մարսել ճարպերը։ Ի տարբերություն բուսական յուղերի, ճարպի հալման ջերմաստիճանը 130 աստիճան ցելսիուսից բարձր է։ Ճարպի վրա խորհուրդ է տրվում տապակել սննդամթերքը։ Խորհուրդ չի տրվում հասցնել եռման ջերմաստիճանի, քանի որ ամբողջովին հալած ճարպում կուտակվում են թունավոր նյութեր, իսկ կենսաբանորեն ակտիվ նյութերը տրոհվում են։ Խստորեն հակացուցված է հալեցրած ճարպի կրկնակի օգտագործումը։ Հակացուցումներ. Շաքարային դիաբետ, լյարդի և ենթաստամոքսային գեղձի հիվանդություններ, շագանակագեղձի ադենոմա, ստամոքսահյութի ցածր թթվայնություն, լեղամուխ, կանոնավոր խոզի սատ ուտելու դեպքում օրը 15-20 գրամ կանոնավորում է լեղապարկի կրճատման ֆունկցիան, վարիկոզ, խոզի ճարպը նվազեցնում է վարիկոզի հետևանքով առաջացող ցավերը, անալի սալի կտորը դրեք այտուցված երակի վրա և ոչ ձիկ ամրացրեք, քնելուց առաջ առավոտյան հանեք։ Հոդացավ, հալեցրեք սալը գոլ վիճակում, ներմերսեք հոդերին, փաթաթեք լաթով, շարունակեք 5-ից 10 օր, ոտնաթաթի կոշտուկի ներքին գերաճ, խառնեք 100 գրամ տաք հալեցրած ճարպ, 100 մլ քացախաթթու, 1 հում ձու, 1 թեյի գդալ մեղր, 48 ժամ թրմեք, ընդունեք տաք լոգանք, կոշտուկի եզրային մաշկը վիրակապեք, հագեք գուլպաներ, կատարեք քնելուց առաջ, շարունակեք 5-ից 10 օր։